Ափո, վերտալյոտ էիր ուղարկե հետևիցս։ Հա, կյանք սաղ սամոլյոտներից զբաղված էին, պապան ընկերներով գնացել են խաշ ուտելու, դանդաղ եկավ։ Բայց լավ շոգ ա ստեղ։ Հա, կյանք, խնդրել եմ ամառ միացնեն հոկտեմբերյանի վրա, ինչ որ ուզում ես փոխեմ ձմեռ, կուրտկա ունես մոտդ, զանգեմ։ Սիրուն քաղաք ա, բայց ինչով կարելի ա ստեղ զբաղվել։ Հեսա ասեմ մոլ սարքեն, գնանք, հեսա ես կզանգեմ, թող մոլ սարքեն մի հատ քո համար։ Արա, իրոք մոլ սարքել տվեցի։ Հա, կյանք, էլ մտնենք։ Չէ, ամոթ ա, չեմ գալի։ Բա ի՞նչն ա ամոթ, մարդիկ սարքել են, արի, ամոթ ա, արի։ Հա, ապրես որ մոլ սարքեցիր, բայց հա չենք մտնելու առևտուր անենք, ես նկատի ունեի ինչ որ հետաքրքիր բանով զբաղվենք։ Հետը առևտուրն էլ է հետաքրքիր, բայց կանամ հենց հիմա մի րոպե, մի րոպե, ես հենց հիմա կասեմ բոլինգ սարքեն ներքևը։ Գնա, այստեղ կարաս ծնունդ մնունդ անես, սարքեցի։ Ստեղ էլ արի հենց հիմա խաղանք, զբաղվենք։ Բոլինգ։ Դուրը չի գալի, ասեմ։ Չէ, չէ, շատ լավ ա։ Հա, լավ, ես ասի դուրը չի գալի։ Հա, դե հա, սա էլի բոլինգ հոկտեմբերյանում չկա։ Էսի բլեցի, բան անեմ, զանգեմ, թե թազա բոլինգ սարքեն։ Ինչ թազա բոլինգ, հեսա ինքը ավտոմատ կդզվի։ Ձևը դե, ես էլ ամեն անգամ սարքել եմ տալիս շենքը նորից։ Ամեն անգամ պետք չէ այդքան փող ծախսես, ամեն ինչ քանդես, նորից սարքես, քեզ փողը իրոք փչացրել ա։ Մերսի շատ, ես իրականում դրա համար էլ աշխատում եմ, որ փողը ինձ փչացնեն, իսկ խնդիրը ո՞րն ա։ Всё, պրծանք, չէ, կարամ ասեմ քանդեն շենքը։ Արա, խի ես քանդում, մարդիկ կգան, կխաղան, կզբաղվեն։